Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում Ռևյուն է, տաղավարում այսօր զրուցելու եմ այլ ընտրանք հասարակական կազմակերպության ղեկավար Նարեկ Մանթաշյանի հետ։ Ողջույն պարոն Մանթաշյան և շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ընդամենը մի քանի օր առաջ եք ազատ արձակվել կալանավայրից, որտեղ գտնվում էիք 7 ամիս շարունակ, որովհետև ձեզ առաջադրվել է մեղադրանք քրեական օրենսգրքի 225 հոդվածի առաջին և երկրորդ մասերով, զանգվածային անկարգություններ կազմակերպելը և դրան ժամանակ բռնություն գործադրելը, ջարդ կամ հրկիզում իրականացնելը, գույք ոչնչացնելը կամ վնասելը, հրազեն, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր գործադրելը կամ իշխանության ներկայացուցչին զինված դիմադրելը։ Լրատվամիջոցներում ձեր վերաբերյալ քրեական գործը հասցրեց ստանալ դրոշի գործանվանումը, որովհետև ինչպես ձեր փաստաբանն է պնդում, դուք դրոշ եք տեղադրել կառավարության շենքում, մինչդեռ ձեզ մեղադրում են դրոշի կողոպուտի համար։ Այս 7 ամիսների ընթացքում 8 անգամ ներկայացվել է ձեր խափանման միջոցը փոխելու միջնորդություն, 8-ն էլ մերժվել է, փաստորեն 9-րդը բավարարվեց և դուք ազատ արձակվեցիք կամ ձեր խափանման միջոցը փոխվեց 20 միլիոն գրավի դիմաց։ Դուք ունեք հարցի պատասխանը, ինչու հիմա դատարանը գնաց նման որոշման։ Շնորհակալ եմ հրավերի համար, փորձեմ հարցի ամենասկզբից գալ, հա։ Ինչ վերաբերում է մեղադրանքը, մեղադրանքով դեռևս 1 տարի առաջ, 1.5 տարի առաջ, այսինքն երբ որ եղել էր 2020 թվականի նոյեմբեր ամսին ձերբակալվել էի նույն մեղադրանքով, սակայն ի պատիվ այդ ժամանակվա դատարանի նույնիսկ հիմնավոր կասկածի մակարդակում հերկվել էր իմ մասնակցությունը, ես 1 տարի շարունակ առանց որևէ խափանման միջոցի գտնվել եմ ազատության մեջ։ Հետագա պրոցեսները, քաղաքական զարգացումները, դրանցում իմ մասնակցությունը կամ ակտիվությունը որպես ցուցիչներ վերցվեցին այս իշխանությունների կողմից և ինձ կրկին անգամ ձերբակալեցին, տարան կալանքի, այդ մեղադրանքին ավելացավ միայն դրոշի գործ կոչվածը, որը հետագայում ամբողջ գործ այդպես անվանվեց, հա։ Ուրեմն, ինչ է տեղի ունեցել, կառավարության միջանցքում տեղադրված դրոշներից մեկը, վերցրել եմ դրած տեղից, կանգնել եմ միջանցքում և ծածանել եմ ու այդ պրոցեսը նոյեմբերի 9-ի գիշերը։ Այդ գործողությունը որակվել է որպես կողոպուտ կառավարության շենքից դրոշ գողանալու կամ կողոպտելու, ինչը հիմքում դրվեց նաև այս գործի, սրան զուգահեռ ինձ մեկ այլ քրեական գործում ներգրավեցին որպես մեղադրյալ, որը կրկին այսպես որևէ արժեք չունեցող իրավական տեսանկյունից գործ է, որևէ կերպ հնարավոր չէ հիմնավորել իմ մասնակցությունը, կհիշեք Սյունյաց դեպքերից հետո դատախազության դիմաց Սյունիքի տղաների նիաջակցություն կազմակերպված հանրահավաքի ժամանակ ինձ մեղադրում են խուլիգանության մեջ, իբրև թե այդտեղ ես որոշակի արտահայտություններ եմ արել։ Ես բազմիցս պնդել եմ, որ այդ արտահայտությունները անձամբ այդ տեղում չեմ արել, սակայն բոլոր բղավողների կարծիքը կիսում եմ, եթե դրանք ուղղված են այն մարդուն, որ վերաբերելի էին։ Ինչ վերաբերում է արդեն բուն ես գործի մինչև 20 միլիոնին, հա, մենք սկսել ենք գրավի միջնորդությունները 3 միլիոն դրամից և ամեն հաջորդ նիստին գումարը չափը բարձրացնելով, բայց ամեն անգամը մենք դատարանին տվել ենք հնարավորություն ինքնուրույն գումարի չափ որոշել։ Ենթադրենք, մենք առաջադրել ենք 3 միլիոն գրավ ու հավելել, որ եթե դատարանը գտնում է, որ կա այնպիսի թիվ, որով հնարավոր է զսպել իմ վարկագիծը, խնդրում ենք կիրառել այդ գումարը։ Այսինքն, եթե դատարանի համար ընդունելի գումար էր 20 միլիոն դրամը, դատարանը կարող էր առաջին նիստով 20 միլիոն դրամ կիրառել։ Չի արել, որովհետև ես վստահ եմ, որ այս 7 ամիսներում ես գտնվել եմ քաղաքական պատանդարության մեջ և մինչև քաղաքական հրահանգը չի իջել ինձ բաց թողնելու կամ հակառակը նոր հրահանգ չի եղել, որ այս նիստով ևս պահել կալանքի տակ, որովհետև ի վերջո իմ համոզմամբ այդ շղթայում որոշակի դետալ է պակասել, իդեմս ԲԴԽ-ի նախկին նախագահի, ում վզին դրված էին այս քաղաքական գործերի դատարաններում ապահովել նրանց կալանքը։ Այսինքն որոշակի հանգամանքների բերումով ստացվեց այսպես։ Բնականաբար սա բան կարելի է այսպես չարկերտավորել, երջանիկ պատահականության արդյունք էր։ Հակառակ դեպքում ես չեմ կարծում, որ այս դատարանը այն դատարանն էր, որը ինքնուրույն որոշումներ կայացնելու ազատություն ուներ ամեն դեպքում, որովհետև 2 նիստ առաջ, լավ, 1.5 ամիս առաջ, դրանից հետո որևէ հանգամանք գործում էական չի փոփոխվել, այսինքն ոչ մի փուլ դատավարական չի ավարտվել, ոչ վկաների փուլն է ավարտվել, ոչ ապացույցների հետազոտումն է ավարտվել, մենք միջնորդել էինք 6 պատգամավոր իմ համար տվել են իմ ազատության համար, որպես զսպող
հանգամանք անձնական երաշխավորություն դա էլ է մեր եւ դրան զուգահեռ նաեւ 12 միլիոն դրամ, այսինքն եթե 20 միլիոն ընդունելի էր, եթե ստորագրությունները կամ անձնական երաշխավորությունները մատերիալիզացնենք, հա, ես ներողություն եմ խնդրում եւ շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր իրենց անձնական երաշխիքը տվելը, բայց փաստորեն դատարանի համար մեկ падգամավորի մեկ ստորագրություն 1 միլիոն դրամի արժեք չուներ որպես զսպիչ հանգամանք, դատարանը դրանով վերաբերմունք է ցույց տվել ազգային ժողովի նկատմամբ, այն դեպքում որ մենք ունենք դեպքեր, երբ մարդասպանների կամ մարդասպանություններով ուղեկցված պետական շենքերի գրավում իրականացած մարդիկ, ովքեր արդեն իդեպ պատիժ են կրում տերրորիզմի հոդվածով, մեկ պատգամավորի երաշխավորությամբ հայտնվել էին ազատության մեջ։ Մենք ապրում ենք մի երկրում, որի վարչապետն ասում է կա մի դատավոր, որի մասածը չանի։ Մենք ապրում ենք մի երկրում, որտեղ արդարադատության նախարարն ասում է Նիկոլ Փաշինյանի նկարի իմ աշխատասենյակի պատին եմ կախում, ամեն անգամ երբ նայում եմ ինձ ավելի ազնիվ եմ զգում։ Մենք ապրում ենք մի երկրում, որտեղ բարձրագույն դատական խորհրդի արդեն նախկին նախագահը ասում է, որ իր վզին ինչ-որ բան է դրված։ Դուք ասում եք, որ ձեր նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում եւ հիմա դուք հայտնվել եք ազատության մեջ։ Կարող եք ընդհանուր ասել, ընդամենը որոշ հանգամանքների բերումով, ընդամենը որոշ։ Կալանավայրում պատիվ եմ ունեցել ծանոթանալ դատավորի հետ, ով այո, այս իշխանություններին ասել էր ոչ, և հենց այդ ոչի պատճառով հայտնվել էր իմ կողքին Կալանավայրում Բորիս Բախշյան անուն ազգանունով հայտնի դատավորը, ով Աշոտ Երկաթի նկատմամբ արդարադատություն իրականացնելուց հետո հայտնվեց բանտի ճաղերից այն կողմ։ Եվ ես դա ուրախությամբ եմ ասում, որ այո, կան դատավորներ, ովքեր առաջնորդվում են իրենց խղճով, համոզմունքներով եւ Հայաստանի Հանրապետության օրենքներով, բայց որ համակարգում կան նաեւ շատ դատավորներ, ովքեր պատրաստ չեն գնալ, դա պատրաստ չեն իրենք ազատազրկվել, պատրաստ չեն նկատողություններ ստանալ, պատրաստ չեն հայտնվել ԲԴԽ վարույթներում, իդեպ այս նախարարի ձեռամբ վարույթներ են հարուցվում։ Մենք տեսնենք բոլոր այն դատավորները, ովքեր փորձել են չեզոքություն առնվազն պահպանել քաղաքական իշխանություններից եւ առաջնորդվել օրենքներով, հայտնվել են տարբեր սկանդալների, իշխանական սկանդալների պատմությունների կիզակետում։ Մեկի դեպքում վարույթներ, մյուսի դեպքում ձերբակալություններ, մյուսին լիազորությունների կասեցում, իսկ ինչ վերաբերում է ԲԴԽ-ին, ուրեմն տեսեք, եթե այդ մարդու վզին դրված էր որոշակի առաքելություն եւ այդ հստակ խոսակցությունից հետո նրան աշխատանքից բնականաբար դա ձևակերպելով որպես առողջական խնդիրների եւ այլն, բայց հիմա այդ օղակում այդ բացակա հատվածը ինչի՞ ասում, դեռևս իմ համոզմամբ չեն գտել այն մարդուն, ում կվստահեն այդ գործառույթը եւ այդ մարդը չի հայտնվի որոշակի այլ ռեստորաններում ինչ որ բան ասելուց։ Քանի դեռ այս մարդուն չեն գտել, հարմար առիթա քաղաքական բանտարկյալներին դատարանները ձերքերը ազատել են այս պահին։ Բայց ես նաեւ ունեմ վստահություն, որ շատ դատավորներ այսպես սպասողական դիրք են ընդունել ու փորձում են նեյտրալիզետ պահելով որոշակի ժամանակ ձգել, մինչեւ հասկանան տրամադրվածությունները վերևից իջնող։ Իսկ վերևի տրամադրությունները երբեք չեն կարող լավը լինել մեր նկատմամբ, որովհետև մենք տեսակների տարբերություն ունենք, հասկանում եք, մեր մոտեցումները կյանքին, մեր մոտեցումները ընկերությանը, մարդկային հարաբերություններին, հայրենիքին, մենք լրիվ ուրիշ ձև ենք մտածում, տրամաբանում, մենք տեսակների տարբերություն ենք եւ երբեւե չի, ինչպես նաեւ իմ կողմից չի կարող իրենց տեսակետները ընդունելի լինել որևէ հարցի շուրջ, նման ձևով էլ իրենք են մեզ վերաբերում, այսօր են բան չար երեխաների նման խաղալիքի մուրճ իրանց ձեռնա, փորձում են այդ մուրճը բանացնել, բայց ինչպես գիտենք, այդ մուրճը շատ արագ կոտրվելու է, չի կարող երկաթալ։ Տեսեք, դուք նշեցիք, որ ունեք տեսակների տարբերություն, դուք այլ բան եք ասում, լրիվ հակառակը անում է իշխանությունը, այս համատեքստում պետք է մեջբերեմ արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանի վերջերս տված հարցազրույցից մեկ հատված, նախարարն ասում է, որ ինքը օրորի տեսնում է, որ դատական համակարգում շատ լավ գործընթացներ են տեղի ունենում, նույնիսկ իր պատկերացմամբ ամենավատ դատավորը, որ այսօր ծվարած է դատական համակարգում, սկսել է արդարադատել։ Նախարարը երբ սա ասում էր, այդ ժամանակ դեռ Ջահանգիրյանի հայտնի այդ ձայնագրությունը չէր հրապարակվել, դեռ դատարանի դահլիճում չէր մահացել պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը, նա այսպիսի հարցազրույց է տալի։ Իդեպ, նման հարցազրույց է տալիս մի մարդ, որը Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների նախկին պաշտպանն է, որը 2013 թվականի զեկույցներ էր գրում դատարական համակարգի կոռումպացվածության մասին, հիմա ավելի ռոմանտիկ է դարձել նախարարը, թե ըստ ձեզ այնուամենայնիվ կան դատավորներ, որոնք իսկապես սկսել են արդար դատել
լինելով այդ հրահանգի տակ։ Նախարարկոչվածին ես շարունակում եմ վերաբերվել որպես կարգին հաղորդման սքեչերում երկրորդական դերեր խաղացող դերասանի, եթե տեսել եք, եթե չեք տեսել, խորհուրդ կտամ դիտեք, բավականին տաղանդավոր է եւ նրա մոտ ստացվում է։ Այս հարցազրույցի կոնկրետ ձեր ընթերցած հատվածը ուղիղ միջամտությունը դատական համակարգի։ Երբ ասում է, որ հիմա տեսնում է, ով է, որ որոշի դատավորը արդար է դատում, թե անարդար։ Դատավորը դատում է իր համոզմունքների համապատասխան եւ ունի լիարժեք ազատություն եւ դրան գնահատական տալ նախարարը ուղակի իրավունք չունի։ Ես տեսնում եմ հիմա այսպես։ Իր համոզմունքներին, եթե այսինքն որ որոշումը դատարանի իր քիմքին այսպես հաճելի է, դա կոչվում է արդար դատավարություն, որը ոչ ոչ ես այդ տեսակետը կիսել ուղղակի չեմ կարող, եւ նույնիսկ մեկնաբանելու ցանկություն մարդկանց, ովքեր սովորական երեսպաշտներ են, հա, ովքեր ապրում են տարբեր ստանդարտներով, եթե այս պահին իր համար որոշակի պայմանները ստեղծել այս իշխանությունը, ապա պետք է հելու հնազանդ ծառայեն, այս ծառայամիտ մարդիկ բոլոր ժամանակներում եղել են, դեռ լինելու են, ես հենց որ ասում եմ տեսակների տարբերություն, հենց այս նկատի ունեմ, որ այս մարդիկ արժեքներ չունեն, այս մարդիկ չեն մտածում, որ գիտեք ինչ, սա իմ սկզբունքն է ու պետք է առաջնորդվել սկզբունքով, այս մարդիկ ասում են, եթե այս պահին իմ հաց տվողը Նիկոլ Փաշինյանն է, ես պարտավոր եմ անձնվիրաբար ծառայել այս մարդուն, դա կհակասի իմ սկզբունքներին, չի հակասի, կլինի արդար, անարդար, այս պահին հնարավորություն ունեմ կյանքս ավելի լավը դարձնելու, դարձնում եմ։ Իսկ նման մարդիկ ժամանակի ու պատմության հեռավորությունից նայելով իրանց գնահատականը ստանում են։ Տեսեք, պարոն Մանթաշյան, երբ փողոցում ծավալվեց Փաշինյանի հրաժարականի պահանջով պայքար, այդ պայքարի օրերին մենք ականատես եղանք եւ նաեւ դրանից հետո մարդկանց կալանավորման զուտ իրենց քաղաքական հայացքների պատճառով։ Հիմա Հայաստանում կան քաղբանտարկյալներ ըստ բազմաթիվ ՀԿ-ների, ըստ պարբերաբար փողոցում իրականացվող բողոքի ակցիաների, մարդիկ Հայաստանում այսօր հայտնվում են կալանավայրում, զուտ օրվա իշխանության հրաժարականի պահանջով եւ օրվա իշխանության քաղաքական կուրսը չկիսելու պատճառով։ Եթե մինչև 2018 թվականն ենք նայում, եվրոպական կառույցները նման դեպքերին շատ արագ արձագանքում էին, շատ արագ։ Հիմա այդ նույն եվրոպական կառույցները եւ մարդու իրավունքների պաշտպանությամբ դրամաշնորներ ստացող հայաստանյան կառույցները հիմա լուռ են։ Դուք այդ լռությունը ինչով եք պայմանավորում։ Ձեզ եվրոպական եւ միջազգային շատ կառույցների համար այսօրվա իշխանությունները առնվազն հարմար իշխանություններ են, որոնք կատարում են իրենց անհրաժեշտ գործառույթները, ինչ որ անհրաժեշտ է արևմտյան երկրներին, մեր երկրի հետ կապված։ Եվ որոշակի նման մարդկանց ճակատագրերի նույնիսկ խեղման դեպքում նրանք պատրաստ չեն արձագանքել, քանի որ նրանց պլանները մեր երկրի հետ շատ ավելին արժեն եւ նաեւ մեր ճշնամի պետության այդ պայմանավորվածությունների համատեքստում, որտեղ կա հստակ պայմանավորվածություններ Հայաստանը մասնատելու, եւ Հայաստանում դա այսօր ավելի լավ, քան անում է ներկայիս իշխանությունը, որևէ մեկը պատրաստ չէ, չի էլ անի, չի էլ մտնի դրա տակ։ Հիմա մի քանի մարդկանց կալանավորելու համար Եվրոպական միությունը երբեք դրա մասին չի խոսալու, նույնիսկ հույսեր փայփայել պետք չէ, որովհետև եվրոպացիները ևս ապրում են կրկնակի ստանդարտներով։ Հիմա եթե Եվրոպան արձագանքելու լիներ, կարձագանքել այն ժամանակ, երբ որ ձեր նշած պաշտոնյան, ով բախտի բերմամբ զբաղեցնում է երկրի ղեկավարի պաշտոնը, ասում էր՝ ես իրավունք եմ ինձ վերապահում տանկերի մամլիջների տակ ճզմել ընդդիմության ձայնը։ Կարձագանքել Եվրոպան այն ժամանակ, երբ որ դատարաններին ասում էին վնգստացող դատավորներ։ Եվրոպան կարձագանքել այն ժամանակ, երբ որ այս մարդը մուրճ ձեռը թափարելով փողոցային լեքսիկոնով խոսում էր ընդդիմության մասին։ Եվրոպան չի արձագանքելու, որովհետև կրկնում եմ, նրանք ապրում են կրկնակի ստանդարտներով, եւ մենք պետք է սա ընդունենք որպես արդեն իսկ կայացած իրողություն եւ փաստ։ Եվ պայքարելուց նաև պետք է պայքարենք հենց դրա դեմ։ Այսօր Հայաստանում նաև նրանց շահն է սպասարկվում, դրա համար են լուռ։ Ոչ թե նրանց շահն է սպասարկվում, գիտեք, Հայաստան, դուք պետք է նայեք հետևեք, թե որտեղ են հանդիպում, ում միջնորդությամբ են, որպես կանոն, ասես սկանդալային փաստաթղթերը քննարկում կամ ստորագրվում Հայաստան, Ադրբեջան եւ Եվրոպական միություն հանդիպումներում։
Եվ այդ համատեքստում, երբ Եվրոպան հանդիսանում է այսպես ոչ Ռուսաստանին այլընտրանքային միջնորդ եւ հնարավորություն ունի որոշ չափով սանձերը պահել իր ձեռքում, այդքան ժամանակ նա Նիկոլ Փաշինյանը հետ խաղալու այս խաղը ձայն չի հանելու, որպեսզի կարողանա նաեւ իր շահերը տարածաշրջանում պահպանել։ Գալով ստանդարտներին 2001 թվականին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վայաժողովը ընդունել է հատուկ բանաձև եւ հստակ սահմանում է թե ովքեր կարող են համարվել քաղաքական բանտարկյալներ քաղաքական դրդապատճառներով ազատազրկման ժամկետը կամ պայմանները հստակորեն անհամաչափ են այն հանցանքին ինչի համար անձը մեղավոր է ճանաչվել կամ կասկածվում է եթե անձ այս չափանիշներին բավարարում է ուրեմն քաղաքական բանտարկյալ է բայց տեսեք ինչ ասում Հայաստանում Եվրամիության դեսպանը Անդրեա Վիկտորին ասում է ես այս պահին չեմ կարող ասել որ Հայաստանում կան քաղաքական բանտարկյալ կարգավիճակ ունեցող անձինք հիմա փաստորեն կարող ենք ասել որ Եվրոպա գերադասում է լռել եւ չտեսնել Հայաստանում մարդու խախտվող իրավունքները այդ ձեր ասած պատճառներով այո այո ես կրկնում եմ եւ խույս չեմ տալիս այո Եվրոպան ապրում է կրկնակի ստանդարտներով այո Եվրոպան այդ կրկնակի ստանդարտները կիրառում է նաեւ իրենց երկրում կիրառում է նաեւ շատ այլ երկրներում եւ հակակշռելով Ռուսաստանի ներկայությանը բանակցային process-ներին կամ հետպատերազմյան process-ներին Եվրոպական միությունը եւ մասնավորապես նրանց Հայաստանում գտնվող պաշտոնյաները բավականին լուր հետեւելու են այս իրավիճակին եւ հավատալու են իշխանությունների կողմից փակ աչքերով ի դեպ հավատալու են իշխանությունների կողմից հրճակված ժողովրդական բաստիոն Հայաստանի կառուցմանը սակայն իրենք ներքուստ նաեւ տեսնում են չէ Հայաստանում ինչ է կատարվում այդ իրողություններին ձեն չհանելը հենց այն մահակն է, որը օգտագործվում է իշխանություններին իրենց գերպանում պահելու համար։ Բայց Հայաստանի բանտերում, Հայաստանի դատարաններում մարդիկ են մահանում դրանից, պարոն Մանթաշյան։ Ես մեծ ցավով պետք է արձանագրեմ, որ դա Եվրոպային կամ Եվրոպացի Պաշտոնյանը քիչ է հետաքրքրում։ Որովհետև այն համաժողովրդական արժեքները, որոնք հայտարարել են Եվրոպական երկրները, Եվրոպական միությունը եւ ինչի մասին նրանք խոսում են, գործով փաստացի դրա հակառակն են ապացուցում նրանց պաշտոնյաները եթե մենք հավատալու լինենք հրճակված արժեքներին եթե մենք հավատալու լինենք այսպես բոլորի խոսքերին ու խոստումներին ապա այս իշխանությունների նման Հայաստանում երբեք մենք իշխանություններ չենք ունեցել բայց որ միշտ է որ գործն ու խոսքը համընկնում են կամ համապատասխանում են հիմա գալով կալանավայրում անցկացրած 7 ամիսներին արդյոք այդ 7 ամիսները ու առհասարակ ճաղերից այն կողմ կյանքը փոխել է պայքարի նկատմամբ ձեր մարտավարությունը այն մարդիկ ովքեր հայտնվում են բանտում եւ հետո դուրս են գալիս նրանց հետ կապված մի շատ կարեւոր հարց կա կլռեն որպիսի կրկին բանտում չհայտնվեն թե կշարունակեն պայքարը ես ձեր թույլտվությամբ որևէ մեկի այդ թվում այդ փորձությունների միջով անցած որևէ մարդու գործունեությունը բանտից հետո թույլ տվեք չմեկնաբանեմ իմ դեպքում ասեմ ինձ ճանաչողները լավ գիտեն որևէ կերպ իմ մեջ պայքարող տեսակը չի կարող մարել ոչ մի դժվարությունից ես չեմ ուզում սրանք որպես այսպես խոսքեր կամ իմ մասին նկարագրող ինչ-որ արտահայտություններ լինեն ժամանակը ցույց կտա հուսով եմ կտեսնեմ բոլորը որևէ բան ինձ չի կարող հետ կանգնեցնել իմ ուղուց իմ պայքարից որովհետև ես վստահ եմ իմ ճանապարհի ճշմարտացիության վրա ես վստահ եմ որ հայրենիքը ունի փրկության կարիք ու այդ ճանապարհին բանտեր չգիտեմ ձերբակալություններ, դժվարություններ, ռեպրեսիաներ, ես պատրաստակամությամբ եմ սկսել այս պայքարը ու փառք Աստծո պատրաստ եմ նաև դիմակայելու հետագա բոլոր ռեպրեսիաներին, որևէ կերպ չեմ ընկրկելու, չեմ ընկճվելու, պայքարը շարունակվում է մինչև հաղթական ավարտ։ Որն է ձեզ համար հաղթական ավարտը։ Ինձ համար հաղթական ավարտը առանց այս իշխանությունների Հայաստան ունենալն է, որը կկարողանա ապահովել մեր համար անվտանգային այնպիսի երաշխիքներ, որ թշնամի պետությունը այսպես ազատ որպես սեփական ննջասենյակ չմտնի դուրս գա իմ հայրենիք։ Այսօր մենք ունենք իրավիճակ, որ մենք փաստացի դարձրենք վասալային պետություն, ով ինչ ուզում փախցնում է մեզանից, այն ծննդյան տորթի նման մեզ կտրը մասնատե բաժանում են։ Մենք վերականգնելու ենք մեր ինքնուրույնությունը, շտկելու ենք մեր մեջքը,
ու տարածաշրջանում ու աշխարհում ներկայանալու են որպես իրենից միավոր ու արժեք ներկայացնող երկիր պետություն։ Թուրքական վիլայեթ չդառնալու գաղափարախոսությամբ Արցախ Ադրբեջանին չհանձնելու կարգախոսով ծավալված փողոցային պայքարը չկարողացավ ի վերջո համաժողովրդական դառնալ, չկարողացավ ապահովել 100 հազարավոր մարդկանց մասնակցություն։ Ըստ ձեզ ինչու՞։ Գիտեք, ես ցավում եմ, որ չկարողացավ, բայց նաև միգուցե փոքրինչ կոպիտ հնչի, բայց մեր ժողովրդի միստվար զանգված ավելի շատ կենտրոնացած է իր կենսամակարդակի, իր ընտանիքի կենսամակարդակի, այսպես ես լավ լինեմ ջանդամ, թե սահմանի վրա խնդիր չունենք, կամ հարևանս թուրք չի լինի, կամ հարևանս թուրք չի։ Ու ի դեպ բանտում մի քանի անգամ դիտեցի խոշոր շահում ֆիլմը, հայտնի քիշեք Զապարոժեցի, ինձ թվում էր վերջերս ենք մենք այսպեսին դարձել, բայց այդ ֆիլմը դիտելուց հետո հասկացա, որ չէ, մեր ժողովրդը այդ խնդիրը շատ վաղուց ունի, երբ ինչ որ մեկ հետ ինչ որ լավ բան է լինում, դու ոչ թե ուզում ես, որ քո հետ էլ լինի, դու անպայման ուզում ես, որ նրանը չլինի։ Հիմա մեր ժողովուրդը հարուստ մարդկանց նայելուց, կամ կայացած, կամ ինչ որ ասպարեզում հաջողություն ունեցող մարդկանց երբ նայում է, չի ասում է, ես էլ ձգտեմ, ես էլ հասնեմ, ես էլ ունենամ, ասում է, ո՞նց անեմ, սա չունենա։ Բոլորը ուզում են, որ դիմացինը իջնի, հասնի իրանց, ոչ մեկ չի ձգտում ինքը բարձրանա, հասնի, բայց երբեք հայ-հայի նկատմամբ նման ատելությամբ լցված չէ եղել, եկեք դարձնենք, ասում է, մեքենայա շահել, հարևանը ասում է, բերեցիր բակը, գողերով լցրեցի, սրանից ավել նախանց, սրանից ավել վատ արտահայտում չէ, դա այդ ժամանակների նկարագիրն է։ Հիմա ունեցել ենք այն, ինչ ունեցել ենք, հնարավորություն ստեղծվել է, այո, 25-26 տարի առաջի 5-6-ը դժվարությունները, պատերազմը համախմբել են մեզ, հետո որոշակի հաջողությունները մեկը մյուսի հետևից, ժողովուրդը բոլորի մոտ ինչ որ կենսամակարդակի աճ է նկատվել, այդ դիմացինի ավելի լավը լինելը, գրագետ լինելը եւ այլն, բան այդքան չինի արդարացրել։ Հիմա երբ իշխանությունները մարդիկ են, ովքեր երբևէ որևէ իրենց կենսագրություն, դատարկ կենսագրություններով են հայտնվել, հա, հիմա որպես օրինակ դրանց նայող մարդիկ հասկանում են, որ կարելի է ոչ մի բան չանել ու հայտնվել պետության ղեկին, ինչի արդյունքում սրան ենք գալու։ Ամեն անգամ, ինչքան մենք ոչ մի բան չարած մարդու որևէ ասպարեզում ինչ որ բան վստահենք, փլուզվելու է, չի կարա տենց լինի, ուղղակի որ չփլուզվի։ Հիմա ինչի չստացվեց շարժումը, ես վստահ չեմ, որ չի ստացվել, ավելի քան վստահ եմ, որ ստացվելու է։ Այո, ոչ մեկ որևէ մեկին չէր խոստացել, որ հեշտ է լինելու 20 օր դուրս ենք գալու, բան փոխվի, կամ 40 օր, կամ 50 օր։ Իսկ հայրենիքի համար պայքարող ով ասել, որ պետք է մի ամսով լինի, կամ ամիս ու կեսով, կամ 5 ամսով։ Մինչև վեր այդ մարդիկ, որ շատ հաճախ լսում են, հիասթափվել ենք, էլ չենք ուզում, այս ինչը քայլացրեց, այն ինչը երկեց, այս ինչի կողքը էլ չեմ կանգնի, իմ համար դրանք, գիտեք ինչ, աբսուրդային թեզեր են։ Ինչ է նշանակում հայրենիքի համար պայքարի շրջանակներում ինչ որ մեկից հիասթափվել։ Ես այդ խոսակցություններին վերաբերվում եմ ավելի շատ պատրվակներ իրանց չմասնակցելը կոչելու համար։ Բոլորը պետք է մի մարդու պես ոտքի կանգնեն։ Հակառակ դեպքում, այսինքն նույնն է, ոնց որ ասես, բան, մամայիս էլ չեմ սիրում, որտեղ մամայի մասին վատ երգ եմ լսել։ Բայց պարոն Մանթաշյան, եկեք ընդունենք նաև մեդալի մյուս կողմը, կա քաղաքական կյանքը որոշում են ոչ թե շարքային քաղաքացիները, այլ քաղաքական ուժերը, առաջնորդները, էլիտաները, իսկ գուցե չի ստացվում, որովհետև մենք խնդիր ունենք այստեղ։ Ես հենց դա նկատի ունեմ, իմ համար այս պայքարը շատ վաղուց, եթե մինչև պատերազմը սա կարար լիներ, կամ կար քաղաքական պայքար, պատերազմի արդյունքներից հետո սա այլևս քաղաքական պայքար չի, ու բոլոր են մարդիկ, ովքեր սրան վերաբերվում են որպես քաղաքական պայքարի մոլորյալներ են։ Ես պայքարում եմ հայրենիքի համար, հանունի, ոչ թե անձերի, ոչ թե իշխանության, ոչ թե որևէ մեկին իշխանության բերելու կամ ինչ-որ մեկին հեռացնելու։ Ես ուզում եմ, որ իմ տղան մեծանա Հայաստանի Հանրապետությունում, ունենա հայրենիք, ունենա պետություն։ Եթե մարդիկ այս փիլիսոփայությամբ մոտենան պայքարին, հավատացեք, այդ հիասթափությունները բոլորը անցողիկ կլինեն։ Որպեսզի ձեր տղան մեծանա հայրենիքում եւ չարտագաղթի, կարևոր է, որ այդ քաղաքական ուժերը ու առաջնորդները ունենան հստակ պլանավորում, հստակ, շատ հստակ պլանավորում եւ հստակ ռազմավարություն, ինչ անել, որ փակուղը առաջ չկանգնել։ Տեսեք, հիմա որոշել են մարտավարություն փոխել եւ սեպտեմբերին նոր մարտավարությամբ վերադառնալ։ Այ որպիսի ձեր տղան ապրի հայրենիքում, այդ նոր մարտավարություն ինչպիսին պետք է լինի։
Դեք ես չեմ ուզում քաղաքական process-ներ մեկնաբանում կամ դրանց գնահատական տամ։ Ինչպիսին էլ որ լինի, ես դες հավաստիացնում եմ միայն հետևյալը։ Եթե Հայաստանի Հանրապետությունում այս իմ շեշտած գաղափարների շուրջ պայքարող ցանկացած ուժ, ուժ չէ, անհատ նույնիսկ, եթե կա որը կարծում է, որ կա ուղի, որով ավելի հեշտ կարող ենք ազատվել այս իշխանություններից ու հասնել այս իմ շեշտած նպատակներին, ես տղասել հետս կգնամ այդ մարդու կողքը կանգնեմ, բոլորի, իմ համար այդ անձերը նշանակություն չունեն։ Ով կա, որ գտնում է ինքը գիտի բանալին ճիշտ ուղու, ես պատրաստ եմ անձամբ գնալ կանգնել կողքը ու սպասեմ, թե ոնց է առաջնորդվում։ Փաստորեն ստացվում է, մինչ ընդդիմությունը փոխում է իր մարտավարությունը, իշխանությունը շատ ակտիվ պատրաստվում է արտահերտ ընտրությունների եւ առհասարակ ընտրությունների։ Սեպտեմբերին սպասվում են տեղական ինքնակառավարման մարմիններում ընտրություններ, բերեցին միանձնյա ԿՊԱ կամ падգամավորներով դիմորենք փոխեցին։ Չի բացառվում, որ եթե փողոցում ճնշումը մեծանա, Նիկոլ Փաշինյանը գնա հերթական անգամ արտահերտ ընտրությունների։ Տեսանելի են քայլեր, որոնցով իշխանությունը փորձում է հիմք դնել արտահերտ ընտրությունների, հա։ Այս դեպքում կստացվի 2021-ի պատմությունը, հա, փողոցում պայքարը կմեծանա, ճնշումը փողոցում կմեծանա, կունենան քաղաքական ճգնաժամ, Փաշինյանը կորոշի իր ձևով գնալ այդ ճգնաժամի իբրև թե հաղթահարմարը այն է արտահերտ ընտրությունների։ Այս դեպքում ինչի առաջ է կանգնում ընդդիմություն առհասարակ։ Ինչո՞ւ ինձ համար ձեր վերած վարկած արտահերտ ընտրությունների նորություններ, որովհետև ես չեմ կարծում, որ նույն գետը կարելի է երկրորդ անգամ մտնել։ Իշխանությունը դրան պատրաստվում է։ Ինչ վերաբերում է թիմերին, հա, տեսեք, իշխանությունը մանավանդ թիմերի հետ կապված որևէ խնդիր չի լուծում, որովհետև առանց օրենքը փոխելու էլ որ իմ ղեկավարը իրենց քիմքին հասու չէ։ 7-որ ապրել եմ Մամիկոն Աստանյանի հետ։ Ես մոտ 1 ամիս ապրել եմ Արամ Մկրտչյանի հետ։ Այսինքն դրանք մարդիկ են, ովքեր որ այո, իմ ղեկավարներ են, օրինական ընտրված եւ նրանց բերել պահել փակի տակ այս իշխանությունների համար։ Ոչ մի բան չի հասկանում։ Մեկ իրանք կարողանում են ուղղակիորեն խլելով վերցնել ժողովրդի տված մանդատը մարդկանց։ Եվ միևնույն ժամանակ ունեն վարչական ռեսուրս իրենց ձեռքում։ Այդ վարչական ռեսուրսները հաշվի առնելով գնում պարտվում են ընտրություններում, ու ուղղակի զորբայի նման մարդու ձեռքից խլում են, ասում են, չէ, դու պետք է գնաս նստես։ Ինչի համարն էլ չեն էլ ասում ինչի համար։ Մի հատ գտնում են Էդմոն Մարուկյանական ինչ-որ մեկին, ասում են գնա գրիպ, թող ամիսներով այդ մարդը մնում անդեղ։ Եվ Վանաձոր քաղաքը, այո, կատվածահար վիճակում է։ Հայաստանի երրորդ քաղաքը այս պահին փաստացի արդեն 7 ամսից ավել չունի քաղաքապետ։ Անգլուխ քաղաք է մնացել։ Հիմա այս մարդկանց համար օրենք փոխել միանձնյա եւ այլ ինչ ուզում անում են ու ինչ ուզեն անելու են այնքան ժամանակ, մինչեւ այդ ձեր ասած համաժողովրդական պայքարը չհասնի իր ավարտին, դրամաբանական ավարտին։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում էի Նարեկ Մանթաշյանի հետ, ցտեսություն։